իշխանացարից ձախ արոտավայրերի հատվածում ադրբեջանցիները ինչպես են հերթական անգամ փորձում նվաստացնել ի պատիվ մեր սահմանապահող տղաներից, որը իրենք կարծում շատ արժանապատիվ պահեց, բայց ամբողջ խնդիրը այն է, որ մենք այսպես հողնված ենք ամեն մեկի անհատական արժանապատվության վրա, որովհետև ըստ էության մենք չգիտենք, մենք պետություն ունենք, թե չէ, քիչ առաջ տեղեկատվություն հրապարակվեց, որ փոխվում է հերթական անգամ պաշտպանության նախարարը. Ինչևէ, այսօր իդեպ նույնց ինձ ասեցին ամենանդեպս ճշտված տեղեկությամբ, որ 2 կիլոմետր արդեն իրենք մտել են դեպի Սիսիան տանող այդ ճանապարհը, այսինքն Սիսիանը այսպես բաց ափիտակ ուղիղ հերթական անգամ ադրբեջանական հրետակոծության տակ է։ Այսօրվա մեջ ես երկար էի մտածում վերնագրել մեր քննարկումը, անգամ մտածել եմ այսպես, քանի որ իշխանությունը հայտարարում է, որ իրենք խաղաղության օրակարգով են այսօր առաջնորդվում, մտածում էի այսպես, պատերազմ և կապիտուլացիա, խաղաղության օրակարգ, բայց դա կլիներ զավեշտ, հաշվի առնելով այն, ինչ այսօր ամեն օր, ամեն օր և ամեն ժամ տեղի է ունենում Հայաստանի և Արցախի սահմանի, և այսպես այսօրվա մեր քննարկման օրակարգն է պատերազմ և կապիտուլացիա 1 տարի անց, մենք փորձելու ենք մեր բանախոսների հետ փորձել հասկանալ, թե ինչ ունենք բանախոսները, մեր գործընկերները, յուրաքանչյուրը 1 թեմայի շրջանակում է խոսելու, միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը, մեդիապաշտպան նախաձեռնության ղեկավար Աղասի Ենոքյանը, քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ քաղաքագետ Նարեկ Սամսոնյանը, ազգային ժողովի պատգամավոր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր և նաև Տիգրան Աբրամյանի ներկայացնելու կարիք չկա, հաշվի առնելով, թե ինքը Արցախում վերջի տարիներին ինչ գործունեություն է ծավալել, այսինքն ամեն մեկս փորձելու ենք 5-ից 7 րոպեի շրջանակում մի կարևոր հարցի պատասխանել, ինչ ունենք այսօր մենք պատերազմից և կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրումից 1 տարի անց, և ինչ է սպասվում մեզ, և թույլ տվեք առաջի խոսքը պան Սարգսյան փոխանցել ձեզ, շնորհակալ